Ուշադրություն, սեպտեմբերի 1-ից ապրիլին հետ հեռուստասերիալն այլևս YouTube-ում չի լինի, բայց այն կկարողանաք անվճար դիտել կինոդարան հավելվածում։ Կինոդարան ափը կարելի է ներբեռնել թե Android թե iOS համակարգերով աշխատող ձեր համակարգիչներ, հեռախոսներ։ Հեռուստասերիալը հասանելի կլինի նաև kinodaran.com կայքում։ Դու գիտես ինչ ես սպասվում։ Ես գիտեմ ինչ ունենք հիմա։ Իսկ ինչ կմնա հետո։ Լինա ես ինչա։ Խոսասել ենք, չէ՞, մենք այս թեմայով, Լինա։ Ժամանակավոր է։ Ուզում ես վերջին օրերը հետը լինես, որ գնաս բոլորին պատմես, չէ՞։ Որ խոսան ասեն գործարար Լևոն Միկոյանը քաղցկեղով մահացու հիվանդ աշկա վերջին երազանքներն է կատարում։ Լսի, դու ոչ մի բան չգիտես։ Լինան յուրահատուկ մարդ է։ Այդ ես իրան չեմ օգնում, այդ ինքն է ինձ օգնում։ Բայց օգնության կարիք ինքը ունի։ Ինքը ֆիրմայում խնդիրներ ունի։ Այսինքն ոչ թե ինքը խնդիրներ ունի, այլ ֆիրման։ Ինչ խոսքը։ Աբել առանձին մեդ քննարկելու։ Նորից բացատրել, թե ինչ եմ ինքս արել։ Չէ, բացատրի, երբ ամից ենք տենց աշխատում։ Պաշտոնապես երեկվանից, ֆորմալ երկու շաբաթը։ Իրան հույս մի տուր, որ ամեն ինչ սենց է լինելու ամինչև վերջ, սենց չի լինելու։ Ու դու չես դիմանալու, մենակ ես թողելու իրը, մի օրը։ Լինջան, եկար։ Լսի, մտածում էի, որ էլի գործեր կունենաս, հույս չունեի, որ շուտ կգաս, գիտես, չէ՞։ Չէ, ուզում էի տուն գալ։ Լին, բայց ճաշը չեմ հասցրել պատրաստեմ։ Հա, ոչինչ, սովաշ չեմ հանգստել։ Առավոտյան պատուհանից տեսա, Սարյան եկել էր, հա։ Հա, եկել էր, ուզում էր ճանապարհել ինձ։ Ինչ լավ է։ Սպասեմ ձեր զանգին։ Շնորհակալություն, հաջողություն։ Ինչ է կատարվում։ Ինչ։ Հիմա էլ որ ասեմ, ինչի գործի չես էլի կատակի ես տալու։ Չէ, ուղղակի։ Ուղղակի ինչ, պապ։ Դե, Լինա ջան, պապան արձակուրդի մեջ է։ Իսկ եթե ճիշտը, ինչ ա եղել։ Լինա ջան, պապան դուրս է եկել աշխատանքից։ Ոնց, ինչի համար։ Դե, հանել էլ, Լինա ջան, ուղղակի հանել։ Գիժան, քեզ ինձ լավ մասնագետ են գտնելու։ Դե հիմա, այդպես են որոշել։ Միրոպե, երբ վանից, դու ես մի շաբաթա, քեզ մի շաբաթա գործից հանել են։ Հա։ Բայց դու մի նարգի, մի անհանգստացի ամեն ինչ նորմալ է, չէ՞ Վահան։ Իհարկե։ Մանուտով զանգում են, գործ են առաջարկում։ Ու այդ համընկնում է այն ժամանակվա հետ, երբ որ ես գնացել էի Մամիկոնյանի օֆիս։ Մամիկոնյանն է, չէ՞ զանգել, որ քեզ գործից հանեն։ Դա ինչ է եկան։ Լավ էլի, պապ, ինչ էական, չի, իմ պատճառով քեզ գործից հանել են։ Լավ էլ էլին, քո պատճառով չի, պապա ինձ օֆիսում վաղուց էին այդ տարաձայնությունները, ուշ թե շուտ էսպես էր լինելու։ Լավ էլ իմամ, ես հասկանում եմ, որ ես եմ մեղավոր։ Ինչ անում եմ, բոլորը մենակ տուժում են իմ պատճառով։ Այդ ինչեր ես խոսում, ինչ ես ասում։ Տենց հա, պապ, կներես ինձ, ես ուղղակի հեռուն չնայեցի, ավելի խորը չմտածեցի, չմտածեցի, որ… Դու արես իրեն, ինչ ես պիտի ժամանակին անեի, գնա և դեմքին ասեի այդ ամենը, բայց չարեցի,
զսպեցի ինձ։ Խնդիրներ չստեղծեցի, բայց դու ճիշտ ես արել, դու արել ես այն ինչ երկար տարիներ կուտակվել է իմիջ։ Բայց հետևանքները… Գուցե լավն էլ սա է։ Լովը լի բոբ… Նորեն մյունը… Ասաց ամեն մի բար, ճիշտ էր, սխալ բար չկար։ Լսում էի։ Կներես, պիտի լսեի, որ հարկեղած դեպքում ներս մտնեի։ Այդ ոնց է լինում, որ յուրաքանչյուր քո սխալ շրջում ես յոգուտ ինձ, հա՞։ Որովհետև ինչ էլ անում եմ, սխալ թե ճիշտ, իրոք յոգուտ քեզ։ Այդ տղեն ոչ մի բանն էլ ճիշտ չասես, լսում ես, ոչ մի բանը։ Դու գիտես այդ աղջկան ինչ ա սպասվում։ Հա, գիտեմ, պատկերացնում եմ, հիմար չեն։ Չէ, դու պատկերացնում ես մոտավոր։ Կինոներում ես տեսել նման բան, իսկ ես իրականը, քո կողքն ա։ Հետո։ Հետո դու չես դիմանալու։ Համար ռոմանտիկ է, բայց իրականությունը լրիվ ուրիշ է, շատ ուրիշ։ Բա մնացածները ո՞նց են դիմանալու, հա՞։ Նույն այդ Սարոն, որ ճիշտ ու սխալ է անում, Սարոն ո՞նց է դիմանալու։ Որովհետև իրանք կոփվել են, տարիներով իրա կողքն են եղել, իսկ քո ասած այդ Սարոն լինային ամեն ձև տեսել է, ամեն ձև։ Դրա համար էլ չի վախենում, գիտի ինչ ա սպասվում իրան ու կողքին ա լինելու, իսկ դու… Ես էլ… Չէ, դու վստահ չես, եթե վստահ լինեիր, Սարոյին հաստատ պատասխան կտայր, բայց դու լսեցիր, դու գիտակցում ես, որ ինքը ճիշտ ասում։ Լավ, ինչ անեմ ես հիմա, հա՞։ Ինչ ես առաջարկում, ինչ անեմ ես հիմա։ Կենտրոնացի քո աշխատանքի վրա, կենտրոնացի ֆիրմայի աշխատանքների վրա, մենք միասին դրլիկը ճանապարհում ենք անցնելու, ու այդ ճանապարհի սկիզբը քեզնից է կախված։ Ես չգիտեմ ապել։ Մի տանջի ոչ կեզ, ոչ իրան։ Ես ամեն ինչը հենց սկզբից էլ խաղ էր, ձև։ Ես պատմությունը պետք էր, որ մեր պարտներներին գրավեինք, իսկ դու խորացար մտարդերի մեջ։ Ես դեր չի, դու չես հասկանում, ես ամեն ինչը հիմա շատ կարևոր է։ Եթե դու վստահ չես, որ մինչև վերջ դիմանալու ես, հիմա ինչ ես անում, Արածիտ իմաստը ո՞րն է։ Ինչի ներս չես գալիս։ Քո համար եմ բերել 4 տարբերակ, որն ես ուզում ընտրի։ Որն ես սիրում։ Հարցնեն ա, որ 4-ն էր սիրումը։ Հաստորեն բինգո եմ բռնել, հա։ Ասում ես, ինչի ներս չես գալիս։ Դե մտածեցին, որ ներս գամ ու քո հերթափոխը չլինի, այն քո ասած ճակատագրի պահ հեչ կլինի։ Նենց լուրջ ես մոտեցել իմ ասածներին։
Ես քո ամեն ասացին լուրջ եմ մոտենում։ Հա։ Դե դեպքում ասա, ինչով էր զբաղված վերջին հանդիպման ու այս հանդիպման միջակայքում։ Դե ի՞նչ բարդ ձևով հարցրեցիր, թե ինչ եմ արել այսօր։ Ինչի՞ դենց հարցրեցին որ։ Լավին եմ տեսել։ Գիտես ինչ էր ասում։ Լավ է։ Չէ, չեմ ասում։ Դե ասա։ Շնորհակալ եմ, բայց ասա։ Ոչ մի քիչ ես ասի, չէ՞։ Ինչա որ։ Ընկերոջ ասես անակնկալը։ Հաստատ չես ասի, չէ՞։ Դե եթե լավ բան է սպասվում, կթողնեմ որ անակնկալ մնա։ Լևոն ուզում է Լինայի նկարների ցուցահանդեսը կազմակերպի։ Լուրջ։ Դե Լովի դեմքը որ հիշում եմ լուրջ էր ասում, հա։ Ինչ է եղել։ Այսօր խոսել եմ Լինայի հետ։ Ինչի մասին։ Լավ է լսում։ Մտածեցի ավելի լավ է ես խոսեմ, քան Աբելը խոսի։ Աբելը չեր խոսա, իզուր էս խառնվել։ Չգիտեմ։ Չգիտեմ իզուր էր ասել, թե պետք էր ասել։ Չգիտեմ Աբելը ճիշտ էր, թե սխալ էր, չգիտեմ։ Մտածում ես Աբելը, ես կամ դու կարանք իրանց փոխարեն որոշենք սա։ Այն որ Աբելը խառնվում է, այդ արդեն ճիշտ չի։ Դու իզուր էս խառնվել։ Հիմա ինչ։ Գնամ Լինային ասեմ, որ սխալ եմ ասել, որ մոռանա իմ ասածները։ Սոն, ես գիտեմ Լովն ինչքան է փոխվել։ Ու գիտեմ նաև այն ինչքան բան է զոհել, որ ունենա այն, ինչ ինքը հիմա ունի։ Ինչ Լինայի հետ է շփվում, ոնց որ նոր շանս ստացած լինի փոխելու այն, ինչը բաց է թողել։ Սոն, այստեղ շատ մեծ հարց է առաջանում, ով ու՞մ է օգնում։ Լևոնն է օգնում Լինային, թե հակառակը Լինան է փրկում Լևին։ Մամայի համար ես պապայի համար ես Լիլիթի համար ես Լիլիթի համար ու մա հիշեցնում ես նկարը չեմ կարողանում նկարել Դու մենակ մի դեպքում չես կարողանում դիմանկար անես։ Հա, որ դեպքում։ Միշտ ասում ես, չես կարողանում նկարել նրանց, ում սիրում ես։ Մեր ձերքերի մեջ ուրիշների կյանքն է, ամենամտերիմների կյանքը։ Մենք սովորում ենք գրիչ ու մատիտ բռնել, բայց ոչ ոք չի սովորեցնում, թե ինչպես վարվել քո ձերքերում գտնվող մարդու սրտի, հոգու ու կյանքի հետ։ Ես գիտեմ, որ սիրելի մարդկանց պետք է ինձանից հեռու պահեմ։ Պետք է բաց թողնեմ այնքան, որքան անհրաժեշտ է նրանց չվնասելու համար։ Ես գիտեմ, որ մեկ ուրիշի կյանքը ամուր պահելով ափերիս մեջ շնչահեղձ եմ անում նրան։
Ինչպես գիշերը լույս տվող կայծորեկները դադարում են լուսարձակել, երբ նրանց բռնում ես։ Լավ, մի շափատ ես ընդհանը բացակայել։ Այսինքն դու ինձ չես կարոտել։ Քիչս չես խոսում, շատ եմ կարոտել, այդպես թե։ Մաման ուրա։ Խոհանոցում, մամ, եկան։ Լի։ Ո՞նց ես։ Ո՞նց անցավ, ո՞նց հասակ։ Ամեն ինչ շատ լավ է, բայց սոված եմ։ Հա, դե շուշուտ լվացվի, պատրաստ ամեն ինչ, եկեք։ Դպրոցի մոտից մինչև տուն մի վարկյան չի լրը։ Հա, դե բա այդքան տպավորություններ, նորություններ։ Լինջան, լավ ես։ Լավ եմ, մամ, ինչ ես հարցնում։ Չէ, ուղղակի, գույնդ մի քիչ դուրս չեկով։ Ոայ, մամ, լավ էլի, ես ինձ լավ եմ զգում։ Հասկերել ես, թե ամբողջ օրը պատրաստություն ես տեսել։ Կերել եմ հանգիստ եղեք էլի։ Լիլ, ինչ եղար։ Եկա։ Ոյ, նենց եմ կարոտել տանուտելիքը։ Վայ, նենց հախոսում, ոնց որ մի տարի տանը չի եղել։ Լին, այն մարդու համարով առաջին անգամ այսքան երկար տրինց բացակայում, ա, դե պարզա, որ մի շապոտը մի տարվեն հավասարը։ Դու ավել լավա պատմի տենանք ոնց ա անցել։ Հա, ես ինչ էր։ Լին, ես ինչ լավնա։ Լուրջ ես ասում։ Վայ, լուրջ, վերջապես մեկով դրական արձագանքեց։ Բայց դրան հնարավոր չէր դրական արձագանքել, Լինա ջան։ Ագնես, որոշել ենք, չէ, էլ չենք քննարկում։ Պարզ է, տեսել են ու շատ ծաներ են տարել։ Շատ ծաները մեղմ ասված, տանը երկրորդ տրագեդիա էր։ Հելենայի, գոնե այդքան հանգիստ մի ասա, աղջիկ ջան։ Հա, ճիշտ ես, տանը երկրորդ տրագեդիա էր։ Շեքսպիր հանգյունում կանգնած նյարդային ծխում են։ Փորձում ենք հարմարվել։ Արի, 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 նստի։ Մի ժամից վերջացնում եմ։ Նստի։ Չեմ կարա։ Դա դե մարդ չկա, նստի, մենակ ենք։ Բայց չեմ կարա այսօր քեզ հետ հանդիպեմ։ Ինչու՞։ Ուզում եմ միտեղ գնանք իրար հետ։ Այսօր համերգնա։ Ո՞ւմ համերգնա։ Լեդ Զեփլինի։ Ո՞ւմ։ Լեդ Զեփլինի սիմֆոնիկ նվագախմբի։ Թույն, իրար հետ կգնանք։ Լինայի հետը։ Լավ, հանձնվում եմ, եթե Լինայի հետես։ Ոնց է։ Ոչինչ, նորմալ, կամ էլ չգիտեմ, այդքան էլ նորմալ չի, վերջին օրերին չի զանգելովը։ Ինչ-որ բան գիտես։ Չէ։ Միհրան։ Սոնի, ես մենակ գիտեմ, որ Լյովը միշտ տխուրը ու շատ ավելի բարդ մարդ հատարձել, կան առաջ էր։ Կամ գործերի մեջա, կամ ուղակի տրամադրություն չունի։ Առաջ գոնե իրար սպորտի են գնում, զբաղվում, շփվում, խոսում, խմում, հիմա դրա հավեսն էլ չունի, միշտ անտրամադիր է։ Եվ ինչից է դա։ Որովհետև չեն շփվում, հեռու են իրարից ու ստիպված են հեռու լինել, իրանց կամքից չէ։ Լավ, ես այսօր կխոսեմ Լինայի հետ։ Քեզ դաս չեղա՞։
Քանի անգամ ասեմ, մի խառնվի, Սոն ջան, այդ քո գործը չի։ Լավ, լավ, մի տխրի, նապաստակ։ Կազարկա։ Ուշադրություն, սեպտեմբերի 1-ից ապրիլինց հետ հեռուստասերիալն այլևս YouTube-ում չի լինի, բայց այն կկարողանաք անվճար դիտել կինոդարան հավելվածում։ Կինոդարան ափը կարելի է ներբեռնել թե Android, թե iOS համակարգերով աշխատող ձեր համակարգիչներ, հեռախոսներ։ Հեռուստասերիալը հասանելի կլինի նաև kinodaran.com կայքում։Չեմ խանգարի։ Չէ, արի։ Ես ինչ լավ նաշորդ։ Հա, չէ։ Պատկերացնում ես Led Zeppelin-ի սիմֆոնիկ նվագախումբը Հայաստանում այսօր համերգն է ու ես գնալու եմ այդ համերգին։ Օ՜, Լևոնի հետ։ Չէ, ինչի Լևոնը։ Դե, ինձ թվաց։ Չէ, քեզ թվաց։ Համել մենք արդեն քանի օր չենք էլ հանդիպել։ Ուղղակի որ դիլիջանում էի ու մամային հարցնում էի ուր ես, ամեն անգամ ասում էր Լևոնի հետ ես։ Բարսա։ Թե ապատահել է, տենց էլ ապատահել։ Լին ինչ-որ բան է եղել, վիճել եք։ Չէ, չենք վիճել, ուղղակի պարզվեց, որ ինքը շատ ժամանակ է ինձ տրամադրում ու դրանց դուժում են իր կարևոր գործերը։ Ի՞նչ ես խոսում։ Ինքը հենց տենց քեզ ասել է։ Չէ, ինքը չի ասել, իմացել եմ ու որոշել եմ վերջտամ իմ ակտիվ ներկայության իր կյանքում ու պարզվում է այդքան էլ բարդ չէր։ Հա, բարդ չի։ Դե քանի օր է ոչ զանգել է, ոչ գրել է, ոչ փորձել է հանդիպել, իսկ մեր վերջին հանդիպումն էնց ավարտվեց, որ մի խոսքով ամեն դեպքում դրանից հետո պետք է խոսենք, բայց երևի սենց լավ է, որ սենց ավ։ Դե չէ, խոսելը միշտ էլ ճիշտ է։ Չէ, ասա դեպք չի։ Ինքը կարևոր գործեր ունի, դրանք իսկապես շատ կարևոր են ու մի խոսքով թողնենք ոնց կա։ Ես էլ երեկոյան Սոնայի հետ եմ գնալու համերգի։ Դե լավ, մեկա շատ լավ նշորդ։ Հա, դա երազանքները պետք է գեղեցիկ իրականացնել։ Լին։ Լին, կարողա պարկես, արի պարկի, հա, թող։ Չգիտեմ ինչի սենց աղավ, պետքա որ նորմալ լինեի։ Արի պարկի, հա։ Ա, մի քիչ կպարկեմ, բայց մամային անկարս չի ասես, հա։ Չէ, չէ, չեմ ասի, դու մենակ պարկի, որ երեկոյան ուժեր ունենա։ Ո՞նց է այսօր հարմարացրեցիր, այդ որ։ Ինչի ունչ պլաներում էի։ Այսօր չի։ Հաստատ։ Հա, հաստատ։ Այսօր պլաներում այն այսօր հարմար չի։ Հասկացա, պարսը։ Վաճեն, հաստատ։ Հերի հավեց է չէ ուզում հասկ։ Չէ։ Հաստատ։ Հաստատ։ Խոսում այն անացին է։ Լինայի։ Հա, լինայի։ Հեսը տանում է անդհատ տալի։ Վախինում ես, հա։ Անում է տաս։ Հա։ Ինչ է խոսում այդ։ Հասում էր են, ինչ է ես եմ քո մասին։ Մերը տացում։ Հաշտոց։ Հաստատ ես խոսում ես։ Հա, խոսում եմ, որ տխուր, մռայլ, շատ վատ վիճակում ես։ Լավ գնի։ Հա, օգնեցիր։ Ինչ ես անում։ Ուշքի եմ բերում։ Արի, լով։ Ապուշ, ես։ Այսօր իրար է դետ համերգին գնալու։ Հա, գիտեմ, էդ համերգը լինայի երազանքներից մեկն է։ Եորը մեն
Երազանք իրականություն կդառնա, բայց առանց քեզ։ Հա, մենք այս համերգին չենք գնալու։ Լսեց աղջիկը, ես շատ ահգնում, շատ ես փոխվելով, կյանքը մտել մեջդ։ Չէ, ապեր, ես իրան վնասում եմ ու խանգարում եմ։ Ինչ ես խոսում եմ։ Հա, նայ, ես իրար մի քանի օր չեմ գրել, ոչ էլ զանգել եմ, լավ էլ ես ինչ չգրելու ու չզանգելու պատճառը գիտեմ։ Բա ինքը ուրախի չկա, խիչի գրում կամ զանգում, հա? Էլ իրա պատճառն ունի չզանգելու ու չգրելու։ Չէ, իրան, իրա պատճառը ես էլ գիտեմ, ինքը ուղղակի հասկացել է, որ իմ ներկայությամբ ես վնասում եմ իրան, այդքան բան։ Ճոպուշս դուրս եմ ասում, դու ո՞նց ես այդ ուղեղով այդ ահռելի ֆիրման ստեղծել։ Ինչի՞, բան կա, որ ես չգիտեմ։ Արի, գնանք լողանանք։ Սոնան եկել է։ Դա սկսլավա։ Իդիալական, իսկական երազանք կատարելու տեսք ունես։ Լին, ո՞նց ես, ինչ եղավ։ Հսակ անցնի, սպասի մի րոպե, հսակ անցնի։ Չէ, սենց չեղավ, սենց չես կարա գնաս։ Դու հասկանում ես ինչ ես ասում, ես էլ երբեք նման հնարավորություն չեմ ունենալ, երբեք իրանց չեմ կարողանա կենթանի լսել։ Հա, բայց թույլ ես դու, լավ չես, Լինա։ Հա, ոչինչ, այդ նորմալ է, տենց լինում է, թուլությունը կանցնի։ Բայց ախր… Լիլ, տեսնում ես ես տոմսերը, ես ես տոմսերը ձեռքս մենակ մի շանս ունեմ, լուրջ, ես կես ժամից լավ կլինեմ, բայց ես համերգը մենակ ես օրը։ Լավ, լավ, հասկացա, բայց հիմա որ դուրս գաս սենց, մաման ու պապան քեզ տեսնեն, չեն թողի գնաս։ Ուրեմն պետքա մի բան մտածենք, որ չհասկանան։ Բայց ո՞նց ես այդ պատկերացնում, ախր դեմքիդ գույնը տեսել ես։ Հա, ոչինչ, դեմքիս գույնը հեչ, հեսա մի բան կմտածենք։ Լիլ, երկու օրից իմ հերթական քիմիանը, ու ես գնալով ավելի վատ եմ լինելու, ուզում եմ հասկանաս ու ուղղակի օգնես ինձ։ Լավ, արի հիմա նստի մի քիչ հանգստացի, այդ ընթացքում կմտածենք ինչ անենք, հա։ Այ Հարմա, պապ չանքեր։ Ես դու ես սարկել։ Դե կուզեի ասեի, որ ես եմ սարկել, բայց չէ, արել եմ, կեր։ Պապ։ Ինչի ես ես քանի օրը մենակ գալիս։ Բա ում հետ պետք է գայի։ Լինայի։ Բա պսալոտ հետ կերելի։ Չոր բանա եղել։ Լինան իր անկերորդ գնացել է համերգ։ Բա դու։ Բա մարդ իրավունք չունի իր անկերորդ գնա համերգ։ Բա երեկ, դրա նախորդ օրը, դրա նախորդ օրը, փչացրիր ամեն ինչ։ Ես գնամ շանը կերտամ, սոված կլինի։ Լևոն, ինչ հիմարություն ես արել ու շարունակում ես անել, լասա հասկանամ։ Ոչ մի բան, ուղղակի ուզում եմ, որ Լինան առանց ավելորդ արկածների ու տատանումների ապրի, այդքան բան։ Իսկ ինքը ինչ ա ուզում, հարցրել ես։ Ինքը հիմա չի կարա ճիշտ գնահատի իրավիճակը ու հասկանա իրան ինչ ա պետք,
ադեկվատ ընտրություն անի ցանկալի ու անհրաժեշտի մեջ։ Ես խանգարում եմ իրան ու իր ընտրությունը սխալա լինում։ Սխալ? Իսկ ո՞վ է որոշել, որ այդ սխալ ընտրությունն է։ Պապլինային քիչ է մնացել ապրելու, շատ քիչ, իսկ իմ միջոցով ու օգնությամբ ինչ կատարվում է իր կյանքում, այդ լավ բանի չի բերում։ Ասա հասկանամ, եթե քո հեռու մնալն է իր բուժումը, ումն հեռու մնա։ Իսկ ով ասաց, որ հետ է իր բուժումը։ Մարդ միշտ գիտի, թե ինչ է ուզում հատկապես վերջում։ Լինան մեղավոր չի, որ այդ վերջը այդքան շուտ է գալիս։ Ինքը մեղավոր չի, որ այդ վերջը այդքան ձգձգվում է։ Իսկ դու գիտես, թե դա ինչ սարսափելի է, ինչ ցավալի է։ Սպասելը։ Հա, անխուսափելիին սպասելը։ Այդ աղջիկը այնքան խիզախ է, Լևոն, այնքան ուժեղ, որ սպասումը լցնում է կյանքով, կյանքով, Լևոն, կյանքով! Իսկ դու փոխանակիրան օգնես, չգիտեմ գլուխդ ինչ ես մտցրել, հեռու է մնալու, ոչ մարդաս։ Մեսքան։ Հիմա տեսնեմ։ Հիմա ես ձեզ կտանեմ, արագ հասցնեմ, ի՞նչ ուրացեք։ Ես պատրաստ եմ, գնանք, որ չուշանանք։ Լուրջ, վերջապես։ Լին, ես ինչ սիրուն ես։ Դե գնացիք։ Ուր, դու էլ ես գալիս։ Էտանեմ ձեզ։ Պապ, ես տաքսի եմ կանչել։ Հա։ Հա, շենքի հետևի մասում սպասում ա։ Բայց ինչի հետևի մասում։ Դե փողոցի կողմից, որ բակում այդքան չպտտվեն, էլի մի անգամից նստեն ու գնան։ Դե ուրեմն գնանք, արդեն ուշ է։ Ձեզ բարի ժամանց։ Մերսի։ Կարաս բացատրես, եթե քեզ լավ չես գում, մենք հիմա ես ինչ ենք անում։ Լավ է։ Լին, խնդրում եմ, արի քեզ տանեմ դու։ Գիտես, որ վախենում ու անհանգստանում քեզ համար։ Սովա, խնդրում եմ, ասացի լավ։ Լիլիթը գիտեր, հա, դրա համար խաբեց, որ տաքսի է կանչել։ Եմ էչ խորանանք խնդրում ենք, ես որ հրաշալի երեկո ենք անցկացնել։ Չես պատասխանել։ Լին, ինձ նայա, Լինա, Լին!
Սեն խնդրում եմ, չէ էլի։ Ուղիղ հիվանդանոց, հա։ Ուշադրություն, սեպտեմբերի 1-ից, ապրիլին հետ հեռուստասերիալն այլևս YouTube-ում չի լինի, բայց այն կկարողանաք անվճար դիտել կինոդարան հավելվածում։ Կինոդարան ափը կարելի է ներբեռնել թե Android թե iOS համակարգերով աշխատող ձեր համակարգիչներ, հեռախոսներ։ Հեռուստասերիալը հասանելի կլինի նաև kinodaran.com կայքում։